Խաղաղության պայմանագիրը կարող ենք ասել, որ փակուղում է հայտնվել, չի գործում ոչ եվրոպական, ոչ ռուսական առաջարկների տարբերակը, եւ կարող ենք ասել, որ փակուղում են այդ բանակցությունները եւ վտանգավոր իրավիճակում ենք այսօր հայտնվել։ Միջազգային հարաբերությունների տեսանկյունից Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը, եթե այդպիսին գոյություն ունի, դասագրքերի մեջ պիտի մտնի որպես նոնսենս։ Արկա է երկու խաղաղության, լավ, պայմանագիր չանվանենք, բանակցություն։ Կետ առաջին, մեկով Արցախի վերաբերյալ հիշատակում չկա։ Մյուսում առկա է հիշատակում և առկա է ինքնորոշման հնարավորություն տարիներ անց։ Այո, ես խոսում ռուսական առաջարկի մասին։ Աբսուրդ համար մեկ, Հայաստանը պաշտոնապես հայտարարել է, որ պատրաստ է համաձայնել երկուսին էլ։ Հիմա ինձ կարող եք պատասխանել երկու, չեմ ասում իրարամերժ, բայց անկյունաքարային տարբերություն ունեցող պայմանագրի պայմաններում, ոնց կարելի է երկուսին էլ համաձայնել, ո՞ր լոգիկայով։ Դե այ շատ լավ ձևակերպեցիք Փաշինյանի քաղաքականություն, որը որ ստացվի։ Այ երևի ես երկար փորձել եմ ես մի 4-5 տարվա ընթացքում իր աշխատանքը բնորոշել, դուք շատ լավ բնորոշեցիք, որը որ ստացվի։ Հիմնականում ստացվում է մենակ իրանց թիմի հարստանալը։ Դա այդ մասով։ Այո, օրակարգ, նախ Փաշինյանը ինքն է ընդունել ազգային ժողովում, որ խաղաղության օրակարգ ձախողվել է։ Այսինքն, սիրելի քաղաքացիներ, ես սա ասել եմ ու նորից եմ ասելու։ Ձեզ Փաշինյանը ձեզանից խաբեությամբ կորզել է 21 թվականի արտահերթությունների ժամանակ ձայներ երկու դրույթով։ Առաջին, խաղաղության օրակարգ, երկրորդ Արցախյան հակամարտության լուծում հիմնարար սկզբունքների հիման վրա։ Հիմնարար սկզբունքներից մենք հիմա կիլոմետրերով հեռու ենք, առկա բանակցային վիճակը նույնիսկ հնարավոր չի համեմատել հիմնարար սկզբունքներում առկա դրույթների հետ։ Խաղաղության օրակարգը բոլորն են տեսնում, դրան ավել գնահատական տալ հնարավոր չի։ Այս պահի դրությամբ փակուղու մեջ են փաստացի ընթացող երկու բանակցային ուղղությունն էլ, ու երկուսի պարագայում էլ ես կարող եմ 20 րոպեանոց բրիֆինգ, չէ, 1.5 ժամանոց բրիֆինգ տալ ու հատ-առ-հատ ասել Հայաստանի Հանրապետության ցավոք սրտի հիմնական բանակցողի բաց թողնված սխալները։ Ուտով ոչ մեկ ինձ աշխարհաքաղաքական օրինակներ չբերի, աշխարհաքաղաքականությունը եղել է բարդ միշտ։